է աշխատել։ Հիմա պարեկը որ կայնեցնում ա մեզ, պարեկը որ կայնեցնում ա մեզ, իրա պլանշետով, բազան խփում ա, բերում ա, զրկված։ Հիմա եթե այդ նույն բազան տարբերություն են դնում, ասում ա դուք Արցախը եք զրկվել, ձեզ չասում, բա խի ա պարեկի պլանշետում ցույց տալիս, որ մենք զրկված ենք։ Նույն փաստորեն դառնում ա նույն բազան ա, նույն ծրագիրն ա։ Սա ինչ որ կա կամ Հայաստանի կամ Արցախի։ Արցախից որ մենք պարավար ենք ստանում, մի շաբաթ մեզ ասում էին, սպասեք մինչև ձեր պլաստիկատը գա։ Հայաստանից է գալիս։ Նույնը ՊՆ-ի հրամանները, ՊԲ-ից։ Սա դեղից է, ստեից է գալիս։ Հիմա գնացել ենք անձամբ մեկը ես։ Գրանցվել են, գնացել, ասում ա, արցախցիներին չի ասում։ Ասում ենք, խի չի ասում, ասում ա, որովհետև դուք Արցախում եք զրկվել։ Էդ ինչ պատասխան ա, էդ ինչ վերաբերմունք ա։ Իրանց էլ հարցնում ենք, ասում ենք, խի ա, 21 թվին ենք զրկել, լավ օրենքը հանել եք 20 թվին, հա, Արցախում ենք զրկվել։